Հարգելի սիրելի մարտունեցիներ, ի սրտե ձեր բոլորին ողջունում եմ։ Եկել եմ այստեղ ձեր հետ հանդիպելու, ձեր հետ անկեղծ, պարզ խոսելու, իրավիճակը, ծրագիրը եւ մենք ինչ կարանք անենք, ինչ է ծրագիրը, ոնց ենք կազմել, կազմել եմ ժողովրդի հետ միասին, լսելով ժողովրդին, խնդիրը, պրոբլեմը եւ դրանք լուծումները։ Ձեր հետ խոսել եմ շատ պարզ, անկեղծ, իրական, բնական, ոչ մի արտառոց բան չեմ ասելու, ոչ մի սուտ չեմ ասելու։ Այսօր ես նայում եմ, սաղ վառված են Ծառուկյանի խոսալուց, որ պարզ անկեղծ մարդկանց հետ խոսում եմ, լսել եմ խնդիրը, պրոբլեմը, իրավիճակը եւ ասում եմ, ասելու բան չկա։ Ես որ ասել եմ, ժողովուրդ ջան, հիմնական ուսումնասիրելով, այսօր 8 տարի մեր ժողովուրդը լիարժեք հավատալով, սպասելով, որ իր կյանքում մի բան է փոխվելու, որ լավ է լինելու, իրենց մասին մտածող է լինելու, մատից փուշանող է լինելու։ Այսքանը ուսումնասիրել ենք, նայել ենք եւ իր կյան ծրագիրը կազմել ենք, որ այսօր անհրաժեշտ է իմ ժողովրդին, առաջնային առողջապահությունը, կրթությունը, որ անվճար լինի։ Ինչ գումարներ նախատեսված է պետությունը, պարտավոր է այդ խնդիրը մարդկանց կարգավորի։ Ու ասելով այսօր առողջապահության համար բյուջեն տարեկան 700 միլիոն դոլար դրած առողջապահության, բայց ժողովուրդը դրա արդյունքը չի տեսնում, անտեղի փոշիանում է, մարդիկ խեղճ ու կրակ տները նստած, չեն գնում ստուգման, փող չունեն, գնալով պետպատվերը չի արդարացնում իրեն, ու այսօր ես ասեմ, առողջապահություն, կրթությունն էլ, որ ծնողը այս ծանր վիճակում չի կարող ավելորդ գումար, որ կարողանա տանի ուսման վճար վճարի, 800 հազար կակ 1 միլիոն։ Հիմա սարքել են տարեստական բանականության։ Ծառուկյանը խոսում է կրթություն եւ առողջապահություն անվճար եւ թոշակը անվճար։ Տո անգրագետներ, Ծառուկյանը ասում է թոշակը բարձրացրեք, որ հիմնական ամենանվազագույնը թոշակառուի համար ձեր հաշվարկով 78 հազար դրամն է, 10 հազար դրամ ընտրությունից առաջ, մի ամիս առաջ բարձրացեցին, լավ եղավ 49 հազար։ Թոշակառուն ոնց կարա 10 հազար ավելով, եթե նվազագույնը 78 հազար է կազմում։ Ծառուկյանը ասում է թոշակները անվճար, էլ ուրիշ բան չունեն ժողովուրդ, ես ինչ ասում եմ, հիմնավորած եմ ասում, ոչ մեկը չի կարա ուրիշ բան ասի։ Ու իմ ասածին էլ տեր եմ, որ կազմակերպելու ենք, տրամադրելու ենք, եւ դա իրականացնելու ենք, ժողովուրդ ջան։ Այսօր ժողովուրդը լիարժեք որ պարտքի վարկի տակ է, եղել է տնտեսական ճգնաժամ, եղել է համաճարակ կորոնավիրուս, մարդիկ չեն աշխատել, եղել է պատերազմ, պարտք է գոյացել սնվելու համար, ապրելու համար։ Եվ այդ պարտքը հիմնական պետությունը պարտավոր է իր ժողովրդի մատից փուշ անի։ Ոնց որ ընտանիքի հայրը, նույնն էլ ժողովրդի համար կառավարության ղեկավարը, որ պետք է մինչև 3 միլիոն դրամ մարդը իր այդ ճոխության համար վարկը չի վերցել, վերցել է գոյատևի, ընտանիք պահի, իր ծնողներին բուժի կամ առողջապահության համար վճարի։ Որ պետք է այսօր մենք ունենք 650 հազար ընտանիք, ունենք 2 միլիոն 450 հազար վարկառու, չեմ ասում մարդը վարկավերցե բիզնես դնի, այլ իր առօրյա կյանքի համար, որ պետք է առաջին որոշումը լինի, վարկերը մինչև 3 միլիոն դրամ անմիջապես ներում շնորհվեն։ Եթե դուք ձայնը տալիս եք մեզ, ես ասեմ, ասել եմ կրթությունը, առողջապահությունը եւ վարկերը, որ անմիջապես հենց առաջին նիստին որոշում է կայացվելու, որ անմիջապես ներում շնորհեն, մարդիկ ճահիճից դուրս գան։ Այսօր 15 միլիարդ է պարտքը, որ դուք եք փակելու ձեր այդ գումարները պահելուց։ Դուք խաբար եք 15 միլիարդից։ 15 միլիարդով ինչ կարելի էր անել։ Զարգացնել, ծաղկացնել, չեմ ասում է գործաներ կառուցել, նայել մի 3-4 խոշոր ծրագրեր իրականացնել, տուրիզմ զարգացնել, տուրիզմը գնար գար ամեն մի տուրիստից 5000 դոլար, քեզ ասեմ, եթե 20 միլիոն տուրիստ եկավ, արդեն ինքնիկյան ժողովուրդ 100 միլիարդ փող անում, որ այդ մնալու է իմ երկրում, տաքսիստն էլ կառնի, գյուղացին էլ կառնի, սևանցին էլ կառնի, մարտունեցին էլ կառնի, վարդենիսին էլ կառնի, այդ փողը մնալու է։ Մարդիկ կան, հյուրանոց այդքան տեղ չկա, տներ էլ են վարձելու, օգտվելու են։ Այնպես որ այսօր միայն դատարկ խոսալով չի, մարդկանց վիրավորելով չի։ Միայն կարող են վիրավորել, մարդկանց վրա ցեխ շպրտել, գործեր հարուցել, տեղին թե անտեղին մարդկանց ձերբակալել։ Այսօր տեղ չկա բերդերը, տեղ գոյություն։ 4 տեղանոցում 20 հոգի են մնում։ Էլ տեղ չկա, մի հատ էլ կազմակերպել են տնային կալանքներ։ Ժողովուրդ ջան, պետք է մի հատ էլ համաներում շնորհվի։ Համաներում կալանավայրերում, որ 10 տարի մինչև սրոկ ունեցողներին ի նշան մեր ազգային խորհրդանիշի, հաշտության, համերաշխության, բարիության, կամեցողության, ասում եմ ձեր ցավը տանեմ, սխալվել եք, գնացեք ասեք ձեր ընտանիքներին։ Սա կյանքը կալանավոր հանցագործ չես լինել։ Գնա ապրի քո կյանքով, քո ընտանիքի, քո ծնողների հետ։ Մեկ անգամ ևս թույլ կտա, մեղք իրավիզը, պետք է լավ բան կատարես։ Մարդը պետք է հզոր լինի, կամեցող լինի, բարի լինի, որ հասկանա լավությունը ինչ է, որ կարող է լավությունը մեր ժողովրդին պարգևի։ Ինչ ասել եմ, ժողովուրդ ջան, մենք տեր ենք։ Այսօր դուք լսել եք երևի, որ Ալիևը ասում է, Սևանը Ադրբեջանին է, Գյանջի ասում է, Գյոչա, Գյոչա է դա Սևանի անունը։ Այսօր իրենք պատրաստում են Արևմտյան Ադրբեջան հիմնելու համար։ Նախիջևանում, ժողովուրդ, բացեք, նայեք, 18-ից 19, ես արդեն 20 օր ասում եմ, Արևմտյան Ադրբեջանի հիմնական հիմնադրման խնդիրն է։